Կարծում եմ իմ հետևորդները կհիշեն, որ այս իմ մատի, սա Սատուրնի մատն է, երբ որ խալ էր աճել, ես դա ձեզ ասել էի, հա, կապ ուներ կամ Սատուրնը ինձ, ասենք ես անես բան չեմ արել, որ պատժեր, կամ ինձ պետք է վարձատրեր։ Կարծում եմ բոլորդ հասկացաք, թե դա ինչի հետ կապ ուներ, անհայտացավ հետո։ Երկու օր առաջ, իսկ հիմա ես ուզում եմ ձեզ ուշադրություն դարձնեք, որ իմ այս մատի ներսից ոնց որ կալցո լինի և աչք։ Տեսնում եք, ոնց որ ուռած լինի ներսից և խալը հենց ներսից սկսում է մեծանալ։ Իսկ սա հենց այնպես չի, որովհետև Սատուրնը սիրում է կարգ ու կանոն հաստատել և մեկ-մեկ ինձ հարցնում են, իսկ ինչու եք դուք կոպիտ։ Չմոռանանք, որ ես ասցենդենտով խոյ եմ և ընդհանրապես խոյերը իրենք գրուբի են, հա, գրուբի ինչ ա նշանակում կոպիտ։ Բավականին մարդկանց, հա, այսպես են մտածում, ավելի լավ է դառը ճշմարտությունը, քան թե դառը սուտը։ Կան ուրեմն խոյերի բավականին 30-ից ավել տեսակներ, մարդիկ տարբեր են լինում, իհարկե նաև այստեղ կապ ունի իմ թվանշանները, որ ես ծնվել եմ 18-ին, այսինքն մեկը դա իմ արևն է, իմ եսը, դա ես եմ, և 8 թվանշանը, որը կապված է հենց այս իմ մատի Սատուրնի հետ։ Ինձ մոտ երբեք ոչինչ հենց այնպես չի եղել և նկատած կլինեք, ես միշտ խոսում եմ արդարության հետ կապված, որ ամեն ինչ մարդ պետք է արդար անի, որովհետև բումերանգը կյանքի այսօր աշխատում է, ով ինչ ցանում է, այն էլ կարող է հնձել։ Նախ մարդ ինչ գործողություն անում է, պետք է իր խիղճը իր հանդեպ մաքուր լինի, պատասխանատվություն կրի իր մասնագիտականի մեջ, մարդկանց հետ հարաբերություններում, եթե նա ինչ-որ աշխատանքներ է վերցնում։ Եվ այստեղ ինչն է հետաքրքիր, որ մեծ դեր է խաղում իմ 8 թվանշանը, որը որ հենց Ֆեմիդան է և հովանավորում է ինձ արդարության, հա, թվանշանը, որը որ կհիշեք, ես մեկ տարի, անցած տարի էլ եմ ասել, այս տարի էլ եմ ասել, TikTok-յան էջում, որ բավական շատ մարդկանց կարող են պատասխանատվության ենթարկել իրենց ստերի, սուտգուշակությունների, խաբեությունների համար։ Ես կարծում եմ, ես բավականին շատ ճիշտ կանխատեսումներ եմ արել, որը այսօր արդեն սկսել է կատարվել, և ինքներդ խաբեբաներ մտածեք, որ ինչպես կարելի է խաղալ մարդկանց ճակատագրերի հետ, որ գումարներ այնքան որ աշխատեք, ամոթ է, ամոթ։